Նախընտրական քարոշչության շրջանն արդեն գրեթե կիսվում է։ Մի քանի օրից խորհրդարանական ընտրություններն են։ Ինչ վճռականությամբ են քաղաքական կուսակցությունները, գործիչները եւ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պատրաստվում գնալ առաջկա խորհրդարանական ընտրություններին։ Ազատ ու արդար ընտրություններ ասվածը միայն խոսքերով չէ։ Ինչ նախադրյալներ են արկա, որոնք կապացուցեն, որ այս ընտրությունները էականորեն կտարբերվեն նախորդներից։ Ասենք նախորդ 2007 թվականի մայիսի 12-ի խորհրդարանական ընտրություններից։ Բարև ձեզ, դուք դիտում եք արխիվի մեկ օրը։ Ուղիղ 5 տարի առաջ այս օրերին նախընտրական քարոշչության ամենաեռուն շրջանն էր նաև Գյումրիում։ Խորհրդարանական ուժերն ու մեծամասնականով առաջադրված պատգամավորության թեկնածուները պատրաստվում էին գալիք 2007 թվականի մայիսի 12-ի խորհրդարանական ընտրությունների։ Քաղաքը կրկին նախընտրական տեսք ուներ։ Ճիշտ է, նախընտրական վահանակներն իրենց չափերով մի փոքր ավելի համեստ էին, բայց դարձյալ ամենուր նորոգվող փողոցներ էին, բարի ժպտացող դեմքերով թեկնածուների գովազդային վահանակներ, մեր երկրի ու քաղաքի վաղվա օրվա նկատմամբ գեղեցիկ ու բարի կարգախոսներով։ Այսօր էլ, երբ նայում ես, թվում է ոչինչ չի փոխվել, 5 տարի առաջ էլ այսօր էլ։ Խոստումները նույնն են՝ ստեղծել աշխատատեղեր, կրճատել աղքատությունը, կանխել արտագաղթը։ Սովորաբար ընտրությունների գնում են գեղեցիկ խոստումներով, ազատ արդար ընտրություններ ապահովելու մասին լոզունգներով։ Իշխանությունը խոստանում է ապահովել եվրոպական չափորոշիչներին համապատասխան ընտրություններ, ընդդիմությունը վերահսկել դրանք։ Ու արդեն անգիշ գիտի քաղաքացի նաև այն, թե ինչ է լինում դրանից հետո։ Ընտրական գործընթացները մեր երկրում ավանդաբար հաշվում են ընտրակերտիկներով ու չարաշահումներով։ Նման ընտրախախտումներ արձանագրվեցին նաև 2007 թվականի խորհրդարանական ընտրությունների։ Այժմ տեղափոխվենք արխիվ 2007 թվական մայիսի 13-ը, երբ ընտրությունների հաջորդ օրը հրապարակվել էին նախնական արդյունքները։ Կային կրկին գող և դժգոհ կողմեր, իսկ Գալանյուսը ամփոփում էր ընտրական օրվա ընթացքում արձանագրված քաղաքացիների դժգոհություններն ու ընտրական խախտումների դեպքերը։ Արխիվ 2007 թվական մայիսի 13։ Տերվաղ առավոտից ընտրական տեղամասերի կենտրոնների բացմանը տարբեր վայրերում հայտնաբերվել են թաց կնիկներ, որոնք կեղծիկների կիրառման առաջին նախադրյալներն են ստեղծել։ Ժամը 8-ից սկսած ակնառու կերպով նկատելի էր մարդկանց խոսքը դեպի տեղամասեր։ Ի սկզբանե երևույթը որակվեց ակտիվություն և մարդկանց ընտրական իրավունքին տեր կանգնելու գիտակցության կտրուկ բարձրացում։ Կեսօրին արդեն տեղամասերում արձանագրվում էին մարդկային մեծ կուտակումներ։ Ընտրական հանձնաժողովների նախագաների խոսքերով, չնայած տեղամասերում տիրող ժխորին ու աղմուկին, ընտրական գործընթացը գտնվում է խիստ հսկողության ներքո։ Ասում էին, որ խախտումների կամ լուրջ թերությունների մասին օրվա ընթացքում որևէ արձանագրություն չի կազմվել։ Մինչդեռ ընտրության ընթացքին ուշի ուշով հետևող Գյումրիի արագ արձականգման շտաբի արձանագրություններում իրավիճակը բոլորովին այլ էր։ Օրվա տարբեր ժամերին կոնկրետ նշված ընտրատեղամասերի մոտակայքում կասկածելի գազելների մեջ տեղի ունեցած գործարքից հետո նկատվել է միանգամից 10-15 հոգու մուտքը ընտրատեղամասեր։ Սա այն ընտրազանգվածն է, որն իր ընտրությունը կատարում է ընտրակաշարքի միջոցով։ Պարբերական դարձածահազանգերը ևս վկայում էին այդ մասին և նշում, որ Շիրակացի փողոցում կայարանամերձ հրապարակում նախակրթարանների և կրթօջախների դիմաց և այլուր բացահայտ կերպով գումարներ են բաժանվում։ Թիվ 3 կրթօջախի դիմաց տեղի ունեցող զարգացումներին ականատես են եղել նույնիսկ միջազգային դիտորդները։ Նրանք անձամբ մեզ խոստովանեցին, որ գաղտնի կերպով հետևել են, թե ինչպես են գազել մագնիշի միկրոավտոբուսի միջից գումարներ ստացած ընտրողները անձնագրերը ձեռքերին մտնում ընտրելու։ Որպես կանոն, Հայաստանյան ընտրությունների ժամանակ թույլ տված շեղումներն ու չարաշահումները 90-ական թվականներից սկսած նորանկախ Հայաստանի բոլոր 3 նախագահների օրոք իրականացվել են նույն ռեսուրսներով։ Դրանք են ընտրացուցակներ, վարչական դաս և ընտրակաշարք։ Այս 3 ռեսուրսները մեծ դեր խաղացին նաև 2007 թվականի խորհրդարանական, ապա 2008 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ։ Նաև դրանից առաջ բոլոր ընտրական գործընթացների ժամանակ բացառությամբ 1991-ի։ Իսկ ինչպիսին է վիճակն այսօր։ Իշխանությունն ունի արդյոք քաղաքական կանք գնալ ընտրություններին, չօգտագործելով հիշյալ ռեսուրսները։ Ինչպիսի նախադրյալներ կան և ինչպիսի ընտրություններ են սպասվում։ Վերցրել է անձնագրի սերիան ու երկու տեղ ստորագրել է տվել, ասելով, որ ընտրությունների համար է։ Փողը բաժնեն, չգիտեմ, ինչ կենեն, չգիտեմ։ Ու հերոստատությամբ կարող են ասել, որ ոչ մի կաշարք առաջարկող չկա սուլը։
Արդեմինչա նշանակում ջեմ են տալիս։ Այդ դժվիճակի պատմությունը չպետք է դարձնել։ Եվ շատ վատ է, երբ մարդուն մի փոքր նվեր են տալիս, եւ մարդը պարտադրված է լինել ելնել շնորհակալություն հայ։ Սա մեր իրականությունն է։ Անտենաներ բաժանելով ինչ որ ընդրության համար, ինչ որ քվեների աբովում, դա ճիշտ չեմ համար։ Սա մեր իրականությունն է։ Ընտրակաշարքն անշուշտ մեծ դեր ունի ընտրություններում, երբ գալիս են հանցավոր համաձայնության և պայմանավորվում քաղաքացին ու կուսակցության կամ թեկնածուի մտերիմ շրջապատից ինչ-որ մեկը, թե որքան գումար կամ ինչ նվեր է տալիս մեկ ձայնի դիմաց։ Գյումրիում սպասվող ընտրություններին ընդառաջ նվերներ սկսեցին բաժանել դեռ 2012 թվականի հունվար ամսից՝ օղի, ալեհավակ, սուրճ և ամանորյա տոպրակներ։ Դարձյալ տեղափոխվենք արխիվ, այս անգամ մի քանի ամսով՝ 2012 թվականի հունվար։ Քաղաքում հիմա ամեն քայլափոխի կարելի է հանդիպել տարբեր կուսակցությունների նորաբաց գրասենյակների։ Քաղաքի կենտրոնական ու ծայրամասային տարբեր հատվածներում սպասարկման շատ օբյեկտներ ու խանութներ այսօր արդեն ծառայում են որպես ՕԵԿ-ի, ԲՀԿ-ի, ՀՀԿ-ի ու այլ կուսակցությունների թաղամասային գրասենյակներ։ Իմ թիմը Գյումրին ամենահզոր կուսակցական թիմն ունի օրինաց երկրի մեջ, որոշում է կայացրել, կա պահանջ, ես շփվում եմ ժողովրդին։ Այս օրերին քաղաքում տարբեր քաղաքական ուժերի կողմից իրականացվող նախընտրական բարեգործության մասին Հովանես Մարկարյանը լսել է։ Բարեգործություն թե քաղաքում, թե գյուղերում իրականացնում է նաև օրինաց երկիր կուսակցությունը, միայն թե փոքրինչ բարձր մակարդակով, ասում է պատգամավորը, չմանրամասնելով ինչ ասել է բարձր մակարդակ։ Անկախ նրանից, դա ինչ է, ցանկացած բարեկորց, եթե բարեկորցություն է արի, դա պետք չցուցադրի։ Ամենուր խոսվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից բաժանվող ալեհավակների մասին։ Կայարանամերձ հրապարակում բացված կուսակցության նոր գրասենյակում հեշտագրում են շահառուներին։ Դա կարծում եմ, չգիտեմ, իմ կարծիքն է, որ դա կաշերտ։ Կան կուսակցություններ, որոնք ակտիվանում են այս ընդրական տարում։ Բնականաբար մենք պետք է նաև վերանայենք մեր ռազմավարությունը։ Հիմնականում քաղաքական ուժերը ոչ թե քարոզարշավ են տանում, այլ բաժակաճառեր են ասում։ Այնինչ Բորիս Ալեքսանովը տեսել է ամանորյա եթերից, դա ոչ թե նոր տարվա նվեր կամ բարեգործություն է համարում ազգաբնակչությանը, այլ թաքնված քարոզարշավ։ Եվ այսպես, որքան մոտենում են ընտրությունները, այնքան ավելի են մեծանում առաջարկող նվերների ու ծառայություններ ստանալու հնարավորությունները։ Կուսակցությունների կամ առանձին թեկնածուների մտերիմ շրջապատից շրջում են առանձին թաղերում, անձնագրային տվյալներ ու պատճեններ են վերցնում, գումարներ ու զանազան նվերներ են խոստանում։ Եկել է 15 օր առաջ երևի, վերցրել է անձնագրի սերիան ու երկու տեղ ստորագրել է տվե, ասելով, որ ընտրությունների համար է։ Այս օրերին շրջանառվում են տարբեր տեղեկություններ, թե ընտրություններից օրեր առաջ թեկնածուների կողմից գումար, համակարգիչներ են բաժանելու կամ թաղամասի բնակիչների վստահության ստորագրությունն են վերցնում ու փողոցներ հարթեցնում, իսկ ոստիկանությունից բորդորում են, որ ընտրակաշարքի մասին տեղեկությունների դեպքում դիմեք ոստիկանություն։ Հայաստանի ոստիկանապետը հայտարարում է, որ ընտրությունները իր և համակարգի համար քննության պես մի բան է լինելու, որը հանձնելու են գերազանց։ Սա յուրօրինակ քննությունը լինելու և ոստիկանության, և իմ համար։ Եվ ես չեմ պատրաստվում քննությունների ժամանակ ծուլիկի կարգավիճակում գտնվել։ Անօրինականություն լինելու դեպքում դրական խարգելման, բացահայտման և օրինական ընթացք տալու համար անձնական պատասխանատվություն են կրում։ Հաջորդ ռեսուրսը, որ օգտագործել են անկախ Հայաստանի պատմության մեջ բոլոր 3 նախագաների օրոքել, վարչական ռեսուրսն է՝ չինովնիկական դասը։ Քաղաքապետ, մարզպետ, դպրոցի տնորեն, բժիշկ և ուսուցիչ աշխատում են իշխանությունների օգտին։ Բոլորովին վերջերս էլ, երբ երկրի նախագահը այցելեց Շիրակի մարզ, հետևելու մարզում ընթացող շինարարական աշխատանքների ընթացքին, Ախուրյանում հրավիրել էին բոլոր մանկավարժներին, դաստիարակներին, սոցապի ու սոցառայությունների աշխատակիցներին երկրի ղեկավարի հետ հանդիպման, նրանցից ոմանք անկեղծացան, շեշտելով, որ իրենց կողմից ամեն ինչ անելու են արդար ընտրություններ ապահովելու համար։ Ախուրյան դպրոցի առաջի դպրոցի տնորեն, ողջունում ենք ձեր այցը, շատ ուրախ ենք անձամբ հանդիպելու ձեր հետ, և
ոչ մի ջանք ու երանդ հաստատ չենք խնայի, որ առաջկան դրությունները անցնեն թապանցիկ, արտար 350 շատ։ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ապրիլի 5-ին հրապարակեց նաև առաջիկա ընտրությունների ժամանակ ընտրատեղամասերում նախագահների և քարտուղարների պաշտոնների բաշխվածությունը քաղաքական ուժերի ներկայացուցիչների։ Ըստ այդմ Հայաստանի հանրապետական կուսակցությունը առաջիկա խորհրդարանական ընտրություններում կունենա 903 հանձնաժողովի նախագահ և նույնքան քարտուղար, ԲՀԿ-ն 397, Հոյդան 351, ՕԵԿ-ը 176, ժառանգությունը 154։ Այս հարցը այն չափով է կարևոր, որ ինչպես հայտնի է, յուրաքանչյուր ընտրատեղամասում ընտրությունները վերջին հաշվով վստահված են տվյալ ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահին, և որպես կանոն ընդհանուր հաշվով նրան է վերապահված ընտրությունների ընթացքի վերահսկողությունը տվյալ ընտրատեղամասում, թե ինչպես կարձականքին ամբողոք դժգոհություններին, ընտրախախտումներին և այլն։ Երրորդ կարևոր խնդիրը ընտրացուցակներն են։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության հրապարակած 2012 թվականի մայիսի 6-ի խորհրդարանական ընտրությունների ցուցակների համաձայն Հայաստանում ընտրողների թիվը 2,485,844 մարդ է։ Սա Հայաստանի Հանրապետության ընտրողների ամենամեծ թիվն է, որ երբևէ գրանցված եղել է ընտրական ցուցակներում։ 2008 թվականի նախագահական ընտրությունների համեմատ այս թիվը աճել է 165,469-ով։ Պահանջելենք, խնդրել ենք, որպեսզի ոստիկանությունը իր գործառույթների շրջանակներում մեզ տրամադրի, թե Հայաստանում ռեալ քանի ընտրող ունի այսօր Հայաստանը։ Կարծում անձեն աչքով էլ դա տեսանելի է։ Ես կարծում որ դա ձեռնտու է նրան, ով որ դա արել է։ Դա կնայտեմի։ Որովհետև ընտրացուցակների մեջ կատարվող այդ բոլոր անկանոնությունները, եւ ես չեմ վախենա ասել, նաեւ հանցավոր բաստողումները կարող են բերել հերթական անգամ նրան, որ Հայաստանում խախտվի իրական ընտրական հավասարակշռությունը։ Ընտրողների ցուցակների հրապարակումից հետո նաև Գյումրիում հասարակական քաղաքական շրջանակներում հիմնավորվեց այն կարծիքը, որ իշխանությունը պատրաստվում է առաջկա խորհրդարանական ընտրությունների աննախադեպ կեղծիքների դիմել։ Ըստ արդեն հրապարակված ցուցակների, Շիրակի մարզը ընդգրկող 4 ընտրատարածքներում ընտրողների թվի աճ է գրանցվել, ինչը հատկապես մարզից մեծ չափերի հասնող արտագաղթի և ծնելիության մակարդակի ակման պարագայում մեղմ ասած տարօրինակ է։ Եթե ստացվի այնպես, որ մեր քաղաքում ընտրությունների կամ մարզում ընտրությունների մասնակցողների թիվը կազմել է 130-140 հազար, միանշանակ կարելի է ասել, որ այստեղ ընտրությունները կեղծված են։ 2007 թվականի մայիսի 12-ի ազգային ժողովի ընտրությունների Շիրակի մարզում ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմել է 214,722 հազար։ Այսօր ընտրացուցակներում ներառված է 228,325 հազար քաղաքացի, այսինքն ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը մեր մարզում ավելացել է 13,600-ով։ Բնականաբար, ըստ պաշտոնական տվյալների, ընտրողների թիվը ավելացել է նաև Գյումրիում։ Այն որ ընտրացուցակները ընտրական գործընթացում լուրջ գործոն են և կարևոր նախապայման ընտրական գործընթացի կազմակերպման համար, հայտարարեցին նաև ՀՀԿ դիտորդները, իրենց մտահոգությունները արտահայտելով ընտրացուցակների որակի, ինչպես նաև արտերկրում գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերաբերյալ, որոնց ծնողները մնում են ընտրացուցակներում, կոչանելով վերանայել այդ խնդիրը։ Սերժ Սարգսյանը արձագանքեց սրան պատասխանելով, թե քաղաքացին եթե բացակայում է երկրից, դա չի նշանակում, թե նրան զրկելու են ընտրական իրավունքից։ Ժամանակից առաջ ընկնելը ճիշտ չէ։ Կանխատեսումներ անելը եւս անշնորհակալ գործ է։ Մեզ մնում է հետևել միայն իրադարձությունների զարգացմանը եւ արձանագրել դրանք լրատվական մեր արխիվում։ Դուք դիտում եք արխիվի մեկ օրը, ազատ ու խաղաղ ընտրություններում ես։ Ցտեսություն։